Ես Հայկնեմ Ժամհարյան, Synergy International Systems-ի System Engineer-ներից մեկը։ Այսօր խոսելու ենք ինչպես ավտոմատացնենք 100-ից ավել, ու շատ, հա, կարա լինի որոշ company-ների դեպքում, ասենք 20-ից ավել production environment-ներ։ Արտուրյան, բան ուրա թերթելու։ Շնորհակալություն։ Մի հատ կարճ անցնենք, թե ինչ topic-ների վրայով ենք անցնելու, հա։ Խոսելու ենք ինչ է configuration management-ը ու ինչ գործիք է ու ոնց ենք իրան manage անելու։ Խոսելու ենք ինչի է հենց մեզ պետք օգտագործել configuration management գործիքը, ինչ է մեզ վերջում տալու ինքը սա apply անելով։ Խոսելու ենք ինչի հենց puppet-ն ենք ընտրել, որտեվ կան այդ հարցերը լուծող մի քանի գործիքներ, հայտնի գործիքներ։ Խոսելու ենք այդ առանձնահատկություններից, ինչ ենք մենք մեր խնդիրները լուծելու համար ընտրել puppet-ը։ Խոսելու ենք խնդիրներ, security խնդիրների մասին, որոնք հանդիպել ենք այս implement-ելու ժամանակ, հա, ինչ security խնդիրներ ենք հանդիպել։ Manifest deployment workflow, ոնց ենք մեր կոդը, ոնց ենք մեր կանխատեսած մեր ցանկալի կոդը հասցնում production environment։ Խոսելու ենք մի փոքր կաչ report-ների մասին ու ամենակարևորը ձեռբերումների մասին։ Այսինքն ինչ է մեզ տալու, որ այս ամբողջը անենք, apply անենք, ինչ է company-ն դրանից շահելու, հա, կամ team-ը ինչ է շահելու։ Call next. Ահա։ Հիմա խոսենք ինչ է configuration management system-ը։ Ուրեմն configuration management system-ը այդ մեր գործիքներից մեկն է, որի միջոցով մենք նկարագրում ենք, թե ինչ state-ում ենք ուզում լինի մեր environment-ը, հա, ինչ պարամետրեր ենք ուզում, որ ունենա մեր environment-ը։ Օրինակ, ասենք ինչ որ application deploy անելու համար մեզ պետք է մի հատ Nginx, մի հատ պետք է, չգիտեմ, database server, պետք է որ իրանք ունենան այսինչ-այսին specific configuration-երը, ու այս ամենը, որպեսզի մենք չանենք ձեռքով ամեն անգամ բոլոր տեղերը, ձեռքով չկարգավորումները չանենք, մենք օգտվում ենք configuration management գործիքից։ Մենք մի տեղ define ենք անում մեր rule-երը, իսկ մնացած environment-ները բոլորը apply են անում համապատասխանաբար մեր կոդը, թե ինչն է պետք իրա վրա apply անել։ Հիմա ուզում եմ այս կարևոր կետերը նշեմ, թե ինչի է մեզ պետք այս configuration management-ը, ինչ անում, երբ որ մենք չենք ունենում խնդիրներ մինչև configuration management-ը ներդնելը։ Ամենակարևորը, օգտագործվում է շատ միտանյա դառնում, երբ որ ունենում ենք շատ մեծ infrastructure։ Այսինքն պատկերացրեք, ունենք environment ու այդտեղ պիտի deploy անենք 10-ած server, որպեսզի մի application-ը աշխատի, ասենք եւ database-ը, եւ web-ը, եւ config-ները, եւ մնացած tool-երը, որոնք որ mass են, component-ները, որոնք որ mass են կազմում ինչ որ մի հատ application run-անելու համար, հա։ Հիմա այդ երբ որ system engineer-ը կամ system administrator-ը այդ ձեռքով setup-ը անում, այդտեղ ամենա հարցը, որ նա կհաջողի, այդ այն դեպքում է, երբ որ այդ սերվերները լինում են 5-10, բայց եթե այդ սերվերները լինում են 20-30, այս դեպքում արդեն մի քանի սիստեմ ադմինիստրատորներ չեն հասցնում, հա, այդ գործը կազմակերպեն։ Երկրորդը, մեկը մյուսի շարունակությունն է, time spent on common task, այսինքն եթե ամեն անգամ բարբերաբար կրկնվող գործ է, օրինակ ամեն ձեր client-ի մոտ այդ application-ը deploy անելուց պետք է նույն Nginx-ը նույն կոնֆիգուրացիայով դնել։ Ինչի համար ենք այդ ձեռով անում։ Այդ Nginx-ը դնելուց, ասենք ամեն մի կոմպոնենտը setup անելուց, կոնֆիգուրացիա անելուց ու մի հատ էլ վերջում check անելուց ժամանակ է գնում, որը որ ինքը basic task-ը կարա ընդհանրապես։ Configuration management-ի դեպքում ուղղակի վարկյանների ընթացքում է տեղի ունենում այս փոփոխությունը։ Երրորդը, այդ different configurations for the same role, ասենքա եթե մենք ունենք, ասենք պատկերացրեք 15 environment, ու այդ 15 environment-ում Nginx-ը կարգավորած է ինչ որ specific ձև, հա, ո՞նց եք դուք ուզել, որ ինքը սկզբից լինի։ Այդ ձև կարգավորած է, ու մեկ էլ developer-ներից մեկը ասում է ինձ,
տվեք մի հատ ֆայլ եմ ուզում մեծ upload անեմ, օրինակ Max Bodysize-ը թույլ չի տալի, error է տալիս։ Մի հատ էս ինչը փոխի, ես անեմ։ Անում ենք, իրա գործը անում ենք ու վստահ չեմ, որ միշտ հետևողական ենք գտնում, որ հետո հիշենք, հետ փոխենք, որպեսզի նույն կոնֆիգուրացիան լինի։ Իսկ մեծ environment-ների դեպքում մի օր report կամ analyze անելուց ստացվում է, որ մենք ունենք լրիվ տարբեր կոնֆիգուրացիաներ։ Եվ չորրորդ կարևոր կետը այդ մարդկային ֆակտորն է, որ մարդը նույն գործը կրկնելուց միշտ հավանականությունը մեծանում է, որ ինքը կսխալվի այդ նույն գործողությունը անելուց։ Ինչ եմ կոնկրետ puppet-ը ընտրել։ Դուք այս ընդհանուր կոնցեպտը, հա, automatic deployment-ի այդ կոնցեպտը կարող եք իրականացնել մյուս գործիքների միջոցով, օրինակ Ansible-ով, բայց կա երկու առանձնահատկություն, որ ես այդ երկու դեպքերում puppet-ը ամենահարմարն է օգտագործել։ Դրանցից մեկը շատ client ունենալու դեպքում, հա, օրինակ մեր օրինակով հպարտությամբ պիտի ասեմ, որ 120 client, 120 տեղ application, ամեն մեկը 10-ից 20, 10-ից 12 server, հա, պահել նույն desired state-ում շատ դժվար է։ Ու իրենք մեզ access-ներ են տալի։ Բոլորը երևի օգտագործում ենք, հա, ասենք չի են VPN-ներ, ամեն մեկը տալիս է այն VPN-ը, ինչը որ ինքը support է անում։ Մի մեկը Cisco-ին connect-ա տալիս, մյուսը չգիտեմ, FortiGate firewall ունի, դրա access-ն է տալի։ Ու եթե դուք օգտագործում եք մեկ այլ configuration management գործիք, որը որ պիտի դուք փոշանեք ձեր կոդերը բոլոր սերվերների վրա, չի ստացվի միաժամանակ բոլոր VPN-ները connected պահել։ Նույնիսկ եթե տեխնոլոգիապես ստացվի, ասենք թե site-to-site VPN-ներով են կպնում, տեխնոլոգիապես հնարավոր է բոլորը up պահել, բայց ինչ կանեք, եթե երկու client-ի internal network-ը մեկը մեկի հետ overlap լինի։ Ինքը պիտի request անեք, որ ինքը իր network-ում փոխվի, չի լինի, չի փոխվի տենց։ Այս դեպքում agent-ները configuration-ի change-երը retrieve են անում master server-ից, ու մենք խնդիր չենք ունենում network tunnel-ի մեջի network-ի design-ը պահանջենք client-ից։ Հաջորդ սլայդը այդ security հարցերն են, հա, այդ այդքան շատ environment պահելու դեպքում ինչ security խնդիրներ կան։ Ամենակարևոր խնդիրը մեր մոտ իհարկե environment isolation-ն է, որ ես corporate տեսանկյունությամբ սա ասում, որ մի client-ի data-ի, նույնիսկ եթե դա ոչ sensitive-ա, մի client-ի data-ն չպիտի ոչ մի դեպքում անընդունելի է բոլորի համար, որ հասանելի լինի մեկ այլ client-ի network-ից։ Բայց գնանք կետերով, restricted certificate authentication։ By default, puppet-ը թույլ է տալիս բոլորը, ովքեր գիտեն այս puppet-ի հասցեն, հա, certificate գեներացնեն, քանի որ puppet-ը ունի internal CA, certificate authority, թույլ է տալի, որ բոլորը կարող են գեներացնել ու ուղարկել ու ասել ինձ sign արա, որպեսզի ես քեզանից configuration քաշեմ։ Հիմա այս դեպքում դուք էլի ինքը secure-ա, դուք կարաք revoke անեք ու երբեք այդ անունով certificate-ը էլ չի գա։ Բայց միևնույնն է, մենք recommend ենք անում, որ անպայման այս public հասանելի չլինի, այսինքն դուք որոշեք, որտեղից կարա այդ request-ը գա, հա, որ իմ certificate-ը sign արեք։ Երկրորդ կետը դա HTTP API authorization եւ environment isolation։ Սա ինչ է իրանից ենթադրում, մենք implement-ելու ժամանակ մի քանի environment-ների մեջ հետեւյալն ենք արել։ Մենք բացի նրանից, որ պիտի sign անենք client-ի certificate-ը, հա, որ կարողանա մեզանից configuration քաշի, մենք բացի դրանից նաև ասում ենք, թե այս sign եղած այս ID-ով certificate-ը որ environment-ին կարա request ուղարկի։ Մնացած բոլոր environment-ների request-ը որ ուղարկի, forbidden պատասխանը ստանալու 400-ով API-ից ու ոչ մի configuration չի կարա քաշի։ Հաջորդ կետը disable unnecessary futures, contents future-ներ, իրականում մետրիկաներ կան, որոնք որ reporting-ի համար կամ տարբեր ինտեգրացումների, հա, ինչ որ third party tool-երի հետ ինտեգրացնելու համար կարող ես պետք է այդ գործիքը։ Եթե պետք չի, մի հատ security քայլ ավելա, որպեսզի անջատենք այդ feature-ները, հա։ Network-ի մասին չեմ ուզում երկար խոսեմ, որովհետև ինձ թվում է բոլորին պարզ է, որ network configuration-ն է, ասենք, չգիտեմ, firewall level,
առանձնացված network-ի level server-ները պահել, թեկուզ master port փոխել, չգիտեմ, ռոբոտների ցա պաշտպանվելու համար։ Ու ստեղ կարևոր կետ կա define deployment policies։ Ինչ policy, ինչ process կա մշակած, որպեսզի մեր գրած, մեր ցանկալի state-ը, որը որ ուզում ենք server-ներում apply լինի, այդ state-ը մենք ինչ policy-ներով ենք գրում։ Այսինքն ես որպես engineer կարամ նստեմ կոդ գրեմ ու գնամ միանգամից production, առանց ասենք իմ team-ի հետ քննարկելու։ Իմ կոլեգան կարա ինքը ասենք կոդ գրի, որը որ միանգամից գնա production environment։ Այս process-ը շատ կարևոր կետ է, ու մենք ունենք մշակած, ավելի մանրամասը կանադառնանք, ու վերջին security-ն դա security concern-ից մեկը containers, containerized component-ներով պահենք, հա, ինչի համար որպեսզի OS-ը միշտ մաքուր մնա, ու երկրորդ կարևոր պայմանը իրան հեշտ լինի migrate անել։ Այն դեպքում, երբ որ client կարող է request անում, որ իմ master server-ը պահեք իմ մոտ, հա, իմ իզոլացված իմ network-ում։ Այս manifest deployment workflow-ն էս հենց այդ process-ն է, որի մասին ուզում եմ երկար խոսեմ։ Այս process-ը ապահովում է, որպեսզի մեր team-ը ու նաև դուք էլ կարաք apply անեք ձեր team-ում, որ կամայական մեկը, ասենք, եթե ինքը վստահ է, որ ինքը ճիշտ է արել, նույնիսկ այդ դեպքում կոդը առանց ստուգելու, առանց validation-ի չգնա հասնի production, նույնիսկ եթե ինքը մեր մեջի ամենալավ մասնագետն է։ Ոնց ենք դա անում։ Եթե engineer-ներից մեկը ինչ-որ նոր future-ը մշակում, հա, commit անում համապատասխան repo, pipeline-ը trigger-ը անում եւ այդ կոդը առաջինը առաջին ստեպում միշտ deploy-ի ալնում static անունով deploy-ի ալնում test server-ի վրա։ Այդ test server-ի վրա deploy լինելուց հետո տեսեք production գրաֆիկում էլ է շատ լավ երևում, production-ում ոչ մի փոփոխություն տեղի չունենում։ Այստեղ ես փոքր կոմպոնենտները հեռացրել եմ, որպեսզի շատ ժամանակ չունեմ, որպեսզի հասցնեմ իմ միտքը տեղ հասցնեմ։ Այստեղ կա report-ներ, որ developer-ը տեսնում է իր առածը apply եղավ թե fail եղավ, կարա շարունակի թե չէ։ Բայց այն դեպքում, երբ որ համոզվում է, որ իր փոփոխությունը այն է, ինչ որ իրան request են արել ու կարա դա գնա production, merge request-ը բացում team lead-ի օրինակ, կամ maintainer role ունեցող, maintainer role ունեցող մի հատ person-ի վրա, ով անպայման manual approve կանի այդ process-ում, որ կոդը ինչքան ինքը վստահ է, թեկուզ տես սերվերի վրա deploy եղել է, արդյունքը տեսել է, բայց միևնույնն է, միջև review չանցնի, չգնա այդ կոդը հասնի production։ Ու այդ merge request-ից approve-ից հետո, review-ից եւ approve-ից հետո շատ կարևոր process-ա տեղի ունենում, որտեղ ոչ մեկ access չունի այս configuration management-ին ֆիզիկապես, ոչ մեկ չի կարա իր վրա login անել ու այդ environment file-երում ինչ-որ բան փոխի։ Բացառությամբ sandbox-ի, որը որ pipeline-ը trigger-ը անում, այդ sandbox-ը ապա գալիս մի հատ container, որը քաշում է քո կոդը, compile-ը անում manifest-ները, վերածում է այն կոդի, որը որ agent-ը կհասկանա, այդ manifest-ը, այդ desired state-ն է, ինչ որ մենք նկարագրել ենք, ինչ ենք ուզում մեր server-ները լինեն։ Ու այդ compile արած կոդը նոր տանում տեղադրում է master server-ի վրա, որը isolated network-ում է ու մենակ մի ուղությամբ կա network access, ու մենակ այդ user-ը ոչ մեկ ուրիշ չի կարա master server-ի վրա direct փոփոխություններ անի։ Այս process-ը համփորձով եմ ասում, մենք լրիվ չենք դեռ հարցրել 120 տեղ սա implement անենք, բայց ահագին տեղ արդեն աշխատում է ինքը ու շատ լավ աշխատում է, ու վստահ ենք, որ հետևում ենք բոլոր security issue-ներին։ Ուզում եմ խոսեմ report-ների մասին։ Այս գրաֆիկում նկարագրված է ընդհանրապես մի հատ environment-ի մասին, NL general information։ Այնտեղ կա detailed information, եթե քեզ պետք է հասկանալ կոնկրետ մի node-ի վրա, ասենք օրինակ fail-ը եղել։ Այս դեպքում տեսնում եք, որ fail-ը չունենք։ Status with 0 nodes, with status failed, 0 nodes with status pending, ու 58 node with status change։ Մեր փոփոխությունները եղել է 58 server-ի վրա։ 58 server-ի վրա ես մի հատ ռեսուրս եմ գրել 3 տողանոց, այդ 3 տողանոց, օրինակ, ուզում եմ, որ Nginx-ի 80 port-ը փոխվի դառնա, չգիտեմ, 70-ը։ Այդ 3 տողանոց config-ի միջոցով 58 server-ում մի քանի վարկյանների ընթացքում այդ apply-ը եղել այդ փոփոխությունները։ Ու եթե տեսնում եք, ունենք 11640 ռեսուրս, հա, այս մի environment-ում։
Եվ մի չինացված տվյալը, որ ամեն մի նոդի վրա բանա փոխվել իմ վերջի փոփոխությունից, այդ 201 հատ չենջա տեղի ունեցել մի չինը, ամեն մի սերվերի վրա։ Ես ուզում ներկայացնեմ, թե ինչ ա մեզ տալու, կարևոր ձեռքբերումները ես ներդնելով ես գործիքը, հա, ու այս հենց սպեցիֆիկ այս հենց պրոցեսով, հա, որ անվտանգ լինի multiple client-ների դեպքում։ Մեզ ամենակարևորը տալու է ժամանակ, որտեվ չեք պատկերացնի ինչ ա, system engineer-ները կամ system admin-ները լավ պատկերացնեն ինչ ա 5 հատ server-ի վրա շուտ ինչ-որ մի հատ tool գործիք setup անելը, բայց ինչ ա մի հատ parameter թեկուս փոխել, բայց բոլոր client-ների մոտ, այդ հսկայական մեծ աշխատանք ա։ Ամենակարևորը այդ ժամանակն ա, այդ երկրորդը ամենակարևորը այդ մարդկային ֆակտորն ա, որ շատ անգամ նույն բանը անելուց բոլորս գիտենք, որ մեր ուշադրությունը գնալով թուլանում ա ու մարդու սխալվելու հավանականությունը մեծանում ա, իսկ production environment-ում որևէ manual գործանելու սխալվել, այդ շատ ծանր կարանստի մեր վրա և company-ի վրա, հա։ Ու երրորդ կետը ինչ ա մեզ տալու, այդ վստահ ա լինելու ագենտները, հա, վստահ են լինելու, որ մեր սերվերները գտնվում են այն desired state-ում, ինչը որ մենք նկարագրել ենք, ու ոչ մի բան չի կարա դրանից շեղվի։ Այս երեք պայմանն ա, որը տալիս ա։ Ես փորձեցի շատ կարճ այս գործիքը ու իր հնարավորությունները ու կարևոր ձեռքբերումները իրանից ստացված ներկայացնեմ։ Եթե կան ձեր մեջ մարդիկ, որ օգտագործում են Puppet կամ ունեն ինչ-որ հարցեր սրա հետ կապված, որին ես կարամ կիսվեմ իմ փորձով, կարամ խորհուրդներ տամ կամ խորհուրդներ լսեմ, ես պատրաստ եմ ինչ-որ քննարկումների, լսեմ ինչ-որ կարծիքներ, ու եթե կա ինչ-որ հարցեր, որ կուզեք ինձ տաք հիմա, խնդրեմ։ Ոնց որ չկա հարցերը, Արտաշյան։